Ուզում եմ խոսել հոգու մասին, ուզում եմ խոսել ոծված ծառայության, զորավոր ծառայության եւ զորավոր հոգու մասին եւ իհարկե Սուրբ Գրքից, ուրիշ ոչ մի տեղից, ամեն ինչպես միշտ մենք սովորենք դրա։ Ղուկաս 4-րդ գլուխ 18-րդ խոսք, նոր կտակարան։ Ղուկաս 4-րդ գլուխ 18-րդ խոսք։ Որ չկարդամ, հավատում եք, չէ՞ որ գրած է։ Տեր Իսուսը մտնում է ժողովարան, գիրքը տալիս են իրա, հինգ կտակարանը, բացում է Եսայի 61-րդ գլուխը ու սկսում է կարդալ։ Տիրոջ հոգին իմ վրա է, որի համար էլ ինձ օծեց։ Ու խոսում է մի քանի բաներ, թե Աստված իրա ինչի համար է օծել ու ինքը ինչ պիտի անի։ Ամեն։ Ուշադրություն լսեք, կրկնում եմ։ Ինչի համար է Աստված իրան օծել եւ օծությունը ինչ նպատակ ունի։ Ամեն։ Որ չեն օծում հենց այնց։ Կամ էլ երբ որ օծվել են, չեն կարող հենց այնց մնալ։ Ասրանք հիշեք, Աստված հենց այնց չի օծում քեզ հատուկ բանի համար։ Եվ եթե իրոք օծվել ես ինչ-որ բանի համար, դու չես կարող հենց այդպես մնալ, հենց սովորական մարդու նման մնալ ու ապրել։ Որ ոլորտում ինչի համար, որ մարդը օծությունն է ստացել տիրոջից հատուկ օծություն անելու, նա չի կարող ուղղակի այդպես նստած մնալ։ Օծություն նշանակում է, որ Աստված մարդու տալիս է հատուկ մի հատ ուժ, զորություն, կարողություն կոնկրետ բաներ անելու համար։ Ամեն։ Ինքը բառը նշանակում է քսել։ Ոնց որ քո վրա մի բան քսել, որի պատճառով հաստատվում է, թե Աստված ինչա տվել քեզ։ Քսել։ Հիմա Աստված բոլորիս վրա ինչ որ բան քսել է փրկվելու համար։ Սա նշան է, սա կնիք է, որ Աստված տվել է բոլոր վերստին ծնված ավատացյալներին, ամեն։ Հիմա, բայց դրանից հետո գոյություն ունի էլի լիքը օծություն ու օծվել տարբեր բաների համար, սիրելիներ, պարզեմ ասում, միացել ձարա, ամեն։ Հիմա, հին ուխտում, երբ որ Աստված պատվիրել էր, որ քահանաներին օծեն, ինքը կարգ ուներ, հերթական կարգ ուներ, կանոնակարգ ուներ։ Երբեք ոչ մի քահանայի վրա ականջին ես բրդակին, երբեք իր վրա յուղ չէին քսի, որը օծության խորհուրդն է, որից հետո դու հատուկ կարգավիճակ կամ զորություն կամ կարողություն ես ստանում տվյալ բաները անելու համար։ Հասկանում ես ինձ, բացատրելու եմ, մենակ խնդրեմ, որ միտքը չփախնի։ Բայց ցանկացած քահանայի կամ քահանայի պետի, որ օծում էին, նախ իրա վրա քսում էին զոհի արյունը։ Հնարավոր չէր քահանայի վրա յուղ քսեին, եթե դրանից առաջ արյունը չէր քսվել։ Սկզբից արյունն էին քսում, որպեսզի մաքրեն, որպես զոհը ընդունելու, մաքրվելու մեղքերի թողության խորհուրդ, դրանից հետո նոր գալիս էր օծությունը, նոր օծության յուղն էին քսում, որ ինքը անցներ հատուկ կարգավիճակով ծառայության ստանալու ինչ-որ մի հատ զորություն, ուժ, որպեսի աներ այն բանը, ինչի համար Աստված իրան ասել էր, ամեն, պարզեմ ասում։ Հիմա, Քրիստոսի արյունը որպես զոհ, հին ուխտի գառը, նոր ուխտում դա Քրիստոսն է։ Հին ուխտում գառ էին մորթում, զոհաբերություն էին, անասուն էին մորթում, որպեսի մեղքեր քավեն, ծածկեն, ներվի, այս բառով ասեմ, որ հասկանալի լինի։ Դա սիմվոլ է, խորհրդանշում է նոր ուխտում եկող Քրիստոսին, որպես զոհ աչի վրա պիտի մահանար, թաղվեր, արություն առներ աշխարհի բոլոր մարդկանց մեղքերի թողության համար։ Ամեն։ Հիմա, բոլորիս վրա
Քրիստոսի արյունը կսացա։ Ամեն։ Նշան մաքրության թողության։ Բոլորիս վրա վերստին ծրվածների մասին եմ խոսում։ Փրկության օծությունը կսացա, յուղը կսաց, որ քեզ մաքրել են, հետո յուղը կսել են, դու փրկված անձնավորություն ես։ Բայց այլ հարց է, դրանից հետո ում վրա Աստված ինչ է կսել, օծել, կարգադրել, պեչատ խփել, նշան դրել, որևէ բաներ անելու համար, մենք սա պիտի հասկանանք։ Մենք սա պիտի զգանք, մենք սա պիտի իմանանք, որ Աստված ինձ ինչի մեջ ես օծել, պարգևը այլ հարց է, որ Աստված տվել է։ Օծելը այլ հարց է, որ Աստված օծում է, որպեսզի դու կարողանաս տվյալ բանը անելու համար։ Ամեն։ Հիմա Տեր Հիսուսը, հիմա արդյոք Տեր Հիսուսը ուներ փրկության օծության կարիք, չէ՞, ինքը փրկումն է։ Ամեն։ Դրանից ասեց Աստված ինձ օծել է SSSSSSSS բաների մեջ։ Հիմա եկեք նայեք հերթով առաջին բանին։ Լավ, մի ասա, որ դու էդի գիտես։ Չասես, որ գիտես։ Ու չլսես ինձ։ Մտքիդ մեջ չասես դաց։ Տիրոջ հոգին ինձ վրա է, որովհետև կամ որի համար պատճառը հետևանքային կապն է։ Ինձ օծեց։ Եվ ինձ ուղարկեց։ Նկատել եք բառերը։ Ինձ օծեց։ Եվ ինձ ուղարկեց։ Հիմա եթե մենք մտածում ենք, որ մենք ինչ-որ բաների համար հատուկ օծություն ունենք, բայց ամեն օր դիվանին չէ ենք խմում։ Ի նկատի չունեմ, որ մենք աշխատում ենք, ի նկատի ունեմ Աստծո գործից դուրս։ Պարզեմ ասում, բա ուր ուղարկել է։ Աստված ինձ օծեց և ուղարկեց, որ ես 24 ժամ աշխատեմ, բռնում է իրար։ Աստված ինձ օծեց ու անենց արեց, որ ես իրա համար ոչ մի բան չանեմ, բռնում է իրար։ Ոչ, Հիսուսն ասել է, Աստված ինձ օծեց և ինձ ուղարկեց, ասեց, Աստծո հոգին քո վրա կա, միաց հենց արա, բոլորիս վրա Աստծո հոգին կա, դա պատճառ է, որի վրա կա օծությունը։ Դուք հասկանում եք, դուք ունեք սված արյուն, մերկերի թողություն, որի պատճառով Աստծո հոգին եկել է ձեր վրա, և Աստծո հոգու ձեր վրա լինելու պատճառով էլ Աստված օծում է ինչ-որ բաներ անելու, բարդակ խոսում։ Ամեն։ Հիմա եթե Աստված ինձ օծել է, Հիսուսն ասեց իրան ինչի համար է օծել, ինքը Աստված էր ամենի կանգիր գիտեր, իրան խիա օծել հայրը, ես մարդը կարող է լիքը բաներ չիմանալ, ինձ ինչի համար է օծել հայրը, ամեն։ Բայց կարամ իմանամ, կարամ աղոթել իմանամ, կարամ հասկանամ, կարամ ի վրա մարգարյանալ իմանամ, կարամ ես զգամ իմանամ, կարամ առանց հասկանալու մարդիկ տենան ես ինչ եմ անում, իմանամ Աստված ինձ ինչի մեջ է օծել, ես հոգևոր բաների մասին եմ խոսում, ամեն։ Աստված օծել է, ուրեմն արյունն եկել է մաքրել է, փրկության յուղը կսվել է քո վրա, օծություն ունես փրկվելու, ամեն։ Տիրոջ հոգին քո վրա է, և դա պատճառ է, մի եղբայր տարիներ առաջ այսպես էր ասում, ասվել անհնար է Աստծո հոգին գնա մի տեղ մի բան անելու, եթե նախորդ արյունն իր գործը տխչի արել, ամեն։ Հիմա արյունը մեր կյանքի մեջ, Հիսուսի արյունը իր գործը արել է բոլորիս կյանքի մեջ, հավատում եմ այդպես, մաքրել է, քանդել է, փշրել է, սրբել է, ջնջել է, ներել է, արմատից պոկել է։ Եկեք սրա մասին մոռանանք, էսի արվել է մեր կյանքում։ Փրկության օծությունը ստացել ենք, յուղը կսվել է փրկվելու համար, կնիքը տա, եկեք սրա մասին էլ մոռանանք, ամեն։ Բայց եկեք այսօր նորից հիշենք ու խոսանք ու հասկանանք ու կարևորենք, բա դրանից հետո իմ յուղը,
որ պիտի Աստված ին վրա քսի հատուկ բաներ անելու համար, որ քո կողքի նստածը չի կարա անի, օրինակ, քո հարևանը չի կարա անի, քո բարեկամը չի կարա անի, բայց Աստված օծել է քեզ, որպեսզի դու դա անես. Ամեն, ես մի քանի իրաքի առաջ այստեղից մի հատ երկու հունարեն բառ ասացի, ես օրը պիտի ասեմ, որտեվ սրա հետ կապված է. Մեկը կոչվում է Ալոեմի, մեկը կոչվում է Էֆիեմի. Նշանակում է ազատել, արձակելով եւ ուղարկել, բացատրում եմ. Մարդուն դուրը բացում ես, ասում ես դու ազատ ես, դուրս արի, ասում ես հասկանում եմ, որ ազատ եմ, սա առաջի քայլն է, մինչև հիմա դուրը փակ էր բանտի, մեղքի բանտի դուրը փակ էր, ես ներսում էի. Քրիստոսը ազատեց, հավատացի, ընդունեցի, հիմա ասում ես դուրս արի, արի քեզի Էֆիեմի անեմ, արի քեզ արձակելուց հետո ուղարկեմ, ազատելուց հետո։ Ես ասում եմ նորմալ է, հստե մի քիչ գործ կա։ Գիտեք որ բաց է, այն չի փակվի, դու ողորմած ես, երբ ուզեմ դուրս կգամ ստից, հստե գործեր ունեմ արելու։ Հասկանում եք իրար, մի հատ ասա հա։ Ամեն։ Ու մնում ես այդտեղ։ Չես ուզում դուրս գալ, Աստված ասում է լսի, դու ոչ միայն բանտից ազատվելու համար ես, այլ նաև բանտից մարդկանց ազատելու համար ես, ես քեզ օծում եմ դրա մեջ։ Ես քեզ օծել եմ դրա մեջ, որ դու մարդկանց բանտերից ազատես, որ դու մարդկանց կյանքի կռապաշտությունները քանդես, որ դու մարդիկ ինչի մեջ կախվածություն ունեն, դու դրանք քանդես, ես քեզ օծել եմ դրա համար, դուրս արի, ասում ես նորմալ է, էլի դեմի օր դուրս կգամ։ Դեռ հարցեր ունեմ լուծելու, դեռ գործեր ունեմ անելու, մի օր անպայման դուրս եմ գալու, հավատում եմ, դուք էլ ապոթեք իմ համար, որ կարողանամ ստից դուրս գալ։ Չէ, Արսեն ջան, դուրը բաց է, հետի կարավատիցդ քայլի եւ դուրս արի այդ կամերից։ Ամեն։ Խոսում ենք մեղքերի մասին, կապանքների, կախվածությունների, չուզենալ դուրս գալու, չուզենալ ազատվելու մասին։ Ամեն։ Հիմա տեսեք Հիսուսին, Հիսուս իր համար ինչ ասում։ Ինձ օծեց եւ ինձ ուղարկեց աղքատներին բարի լուր ավետելու կամ աղքատներին ավետարանելու։ Առաջի քայլը աղքատին ավետարանելն է։ Ո՞վ աղքատը։ Ասա։ Ո՞վ որ կարիք ունի Քրիստոսին։ Թող չունեցողի մասին չի։ Փող ունենալու մասին դեռ ստի շատերը ասում են, ես ստե չեմ։ Որտեղ շատերը չունենք։ Խոսում է ավետարանի, Քրիստոսի կարիքը ունեցող աղքատի մասին, որ ամեն ժամանակ Աստծո առաջ ասում է. Տեր, ես աղքատ եմ։ Քեզանից ուզում եմ լցվեմ, ու էլի եմ ուզում, ուզում եմ հարստանամ քեզանով, լցրա իմ կյանքի մեջ, ես ուզում եմ քեզ, փափագում եմ քեզ, սա է աղքատը։ Տեր Հիսուսը լեռան քարոզի մեջ ասաց Երանի հոգով աղքատներին։ Ովքեր են այս աղքատները։ Քի է Հիսուս ասում Երանի հոգով աղքատներին։ Աշխարհի մեջ մի հատ խոսք կա, չէ՞, ձևափոխված, որ ասում ես հարուստ, ասում աստղեր մենք հոգով ենք հարուստ, ձևափոխված հիմար իմաստ։ Քրիստոսի խոսքի ձևափոխված, նենգափոխված տարբերակ, որ սատանան մցրել է շրջանառության մեջ։ Հիսուսն ասել է Երանի նրան, ով հոգով է աղքատ։ Այսինքն մարդ, ով ամեն ժամանակ զգում է, որ ինքը կարիք ունի աղքատ Հիսուսին։ Հասկանում ենք իրար։ Հա թե չէ։ Եթե դու ամեն ժամանակ Հիսուսի կարիք ունես, իսկապես ոչ թե մտքով ունես, այլ ներսը ուզում է դի, դու զգում ես, որ առանց իրա չես կարա, դու աղքատ ես, հոգով աղքատ ես, Հիսուսն ասում է Երանի քեզի, որ դու այդ փափագը ծարավը ունես, մի օր դու կշտանալու ես, մի օր ես լրացնելու եմ, ասում է քո բոլոր կարիքները, ասում է ինձ օծեց աղքատներին ավետարան քարոզելու։ Եկեք նայենք հերթականությանը։ Մենք շատ ենք չէ ուզում գերիներին ազատություն, խոցվածներին արձակում,
վերքերի փաթաթել, ամեն ինչ ու չէ, բայց հերթականությունները լուրջ հաղթված են։ Առաջին քայլն է նա, նա պիտի ավետարանի մարդ, ով ունի օծություն։ Ավետարանի աղքատին այն մարդը, ով որ օծվել է ավետարան քարոզելու կամ ավետարան փոխանցելու համար։ Այս մարդկանցը, ես օրինակ ինձ հարց եմ տալիս, իմ վրա եմ ասում, որ չասես, չգիտեմ ինչ, ես մեկ-մեկ ասում եմ տիրոջ, ասում եմ ես, ինչի չեմ կարում, այս մարդու նման սենց դուսը որտեղ հասնեմ ավետարան խոսամ, ինչի չեմ կարում, ես հասկանում եմ կոչման տարբերությունները, օծման տարբերությունները, չէ, բայց օրինակ եթե դու 50 հոգու խոսած մի հոգի կապաշխարի, ավետարանի չէ 50 հոգու խոսա, 40 հոգում մյուս օրը կբերի եկեղեցի։ Այսինքն իրենք կընդունեն Հիսուսի խոսքը, ինչի որտեղից օծված է, աղքատին քարոզելու համար, աղքատին ավետարան տալու համար, չէ՞։ Մի հատ էլ հարց կա ստեղ, գիտեք որն է, բա ո՞նց փորձենք ու հասկանանք ով է աղքատը, բա ո՞նց իմանանք աղքատը, ով ունի դրա կարիքը, որ, չէ՞։ Մենք խոսում ենք, ով որ ընդունում է, ընդունում է, ով որ չի ընդունում, Հիսուսն ասել է, առողջներին բժիշկ պետք չի, բժիշկը պետք է հիվանդի, այսինքն ինչ, այսինքն այն մարդը, ով որ իրան Աստծո առաջ զգում է տկար, ով որ հասկանում է, որ ինքը աղքատ է, ունի Քրիստոսի կարիքը, ինքը հոգևոր կարիք ունի, նյութական կարիք ունի, մարմնական կարիք ունի բժշկվելու և այլն, ինքը զգում է իր կախվածությունն Աստծուց, ասում է, ես քեզ պետք եմ, ուրեմն, դու գնդիկը դիմես, եթե դու սրանք չես զգում, դու ինձ չես դիմի երբեք, ամեն, ճիշտ եմ ասում, թե չէ, դու եթե Հիսուսին դիմում ես, մենակ բժիշ, ամոթում ես, ինքը ամեն ինչ է, բայց ես իրա որպես ինչ եմ դիմում, 99% ամոթների մեջ, նայեք, կտենակ, որ մենք իրան դիմում ենք որպես բժիշ և որպես օրհնող, բայց որ ասես տեր, ես քո համար մեռնում եմ, եթե դու հիմա անձի չոցես, եթե դու հիմա ինչ չլցնես, եթե դու ես ես բաները հիմա չանես, լցինես, օծես քո կամքը կատարելու, արքայության մեջ անելու համար, ես չեմ դիմանա, ես կմեռնեմ դեր, այս է աղքատության, որ դու իրա կարիք դունես, մի հատ հատուկ բանա սիրելիներ, որ Աստված ուզում է տա իրա զավակներին, ամեն, աղքատներին ավետարանելուց հետո գալիս է սրտով բեկյալներին բժշկելու, կամ սրտով կոտրվածներին բժշկելու։ Ովքեր են սրտով կոտրվածները։ Մտացում ես մենակ են մարդիկ են, ում են հեղացրել են կամ են մարդը խրովել է։ Ովոր կոտրված Աստծո առաջ, նա բժշկություն է գնում, ով Քրիստոսի առաջ կոտրված է, ես դեմ չեմ, որ ճարթված ու իրավորված մարդու վերքերը Հիսուսը պատահում է, բայց ես խոսում եմ կոտրած սիրտ ունեցածի մասին, ով որ Աստծո առաջ խոնարհ է, ում սիրտը Աստծո առաջ կոտրված է, ում մեջ Աստծուն դեմ բաներ չկա, բողոքից սկսած, ինչուներից վերջացրած, ում մեջ կարող է բողոք չկա բառացի, բայց իրա մոտ հավանել չկա Աստծո խոսքին, մարդ, որ Աստծո խոսքին չի հավանում, Դավիթն ասում է, ես հավանում եմ քո խոսքը, այսինքն ինչ որ գրած աստել է, ասում է, դա ինձ դուր է գալիս, դզում եմ, լսում եմ, կարդում եմ, այս սենց ինձի լավ եմ զգում, ինձի հաճելի է, ոնց է մարդը իրա ուզած բանի ձգտում, չէ, ասում է, այդենց ինձ հաճելի է քո խոսքը, ոչ միայն ես պահում եմ, ասում է, այլ հավանում եմ, ու դա ինձ հաճելի է, ճիշտ եմ ասում, ամեն, հիմա եթե մենք սրտով կոտրված մարդիկ ենք, բժշկով Աստված, ամեն, ինքը եկել է էդի անելու համար, բայց միջև
չընդունվի իր լուրը, իր բարի լուրը, իր ավետարանները չընդունվի, սրանք չի կարում լինի սիրելի մեր։ Հասկանում ենք իրար, հերթականությունը այդպես է։ Հաջորդ բանը, որ ասում է Տեր Հիսուսը, սա է. Գերիներին ազատություն քարոզելու, գերիներին ազատություն քարոզելու, ինչքան տարօրինակ ազատագրության ձև է, չէ՞, տարօրինակը չակերտավոր մարդու համար, ոնց գերիին քարոզես, ինքը ազատվի, ինչքան տարօրինակ, բա բանալինուր է, բա այս պողպեքը, բա այս չխչխչխը դռների, ասմա քարոզին, դուք հասկանում եք, գերիներին, եթե մարդ կա ստեղ հիմա նստած, ես 80 հոգի մոտավոր, եթե ստեղ մարդ կա հիմա նստած, ով որ որևէ բանի մեջ գերություն ունի, ու չի կարող ազատվի կամ չի ուզում ազատվի, քարոզը խոսքը ինձ ու քեզ կարում է ազատ անի, առանց քեզ կպնելու, առանց հպվելու, առանց հատուկ չգիտեմ ինչ որ մեթոդիկա անելու, առանց բանալի, առանց չգիտեմ ինչի, ազատում է ինձ ու քեզ, քարոզը ազատել գիտի, քարոզիր, նայեք տեսեք ինչ եմ ասում, ինչ եմ ազատ, այսինքն ինչ պիտի քարոզես, դու ազատություն պիտի քարոզես, չէ, գերիներին, այսինքն ով ինչի կարիք ունի, Հիսուսն իր մեջ ունի էդի, հիմա եթե մեկ աղտակ է, այսօր բարի լուրը քո համար նա ավետարանի, ամեն, եթե մեկը սրտով կոտրված է, այսօր բժշկություն է, քո համար է, Հիսուս տանում է այսօր ստեղից էդի, եթե գերություն կա, քարոզն այսօր քեզ ազատել գիտի, եթե դու որևէ վատ սովորություն ունես, որից կախված ես, չես կարում ազատվես, մտային զգացմունքային, չգիտեմ, հոգևոր, նյութական, չեմ ասում ինչ ինչ բաներից գերություն, կախվածություններ ունես, երեք, մեկ, ես մեր մոտ էտի ասել եմ, բայց հիմա զգում եմ, որ ստեղել ասել, երեք էլ ախպյալակում եմ ասել, Հիսուսը որ ուղարկեց երկորքու, ասեց գնացեք, մի հատ մարդ կտենակ իրա ուսի վրա կժով ջուր է տանում, հիշում եք, ես ասել եմ, որ այդ ժամանակ մենակ ջուր կանայք էին գրում, եթե տենայի տղամարդը ջուր է տանում, դա ամոթ էր, եթե հենց դրանից իրանք պիտի հասկանային, որ Տեր Հիսուսը հենց այս մարդու հետ է, բայց հրա ոգևոր իմաստն ինչ է, ախր գալաքսիքի ներեք ասում եմ, կարող ես քո ազգային, ընտանեկան, շրջապատի, գործի տեղի, բարեկամության, մշակութային, ամեն ինչի դեմ գնալ, կարծրատիպ քանդել, նախատինք ուտել, հարածանք ուտել, ամոթանք ուտել, որ երկար տղամարդ ես 50 տարեկան արսեն չես համաչում, կենգագործ ես անում, այո համաձայն եմ այդ նախատինքի, համաձայն եմ, թող մենակ հատուկ կարծրատիպ ջարդվի, մարդիկ փոխվեն ապաշխարը, թող ընձել, հալացեն, թող ընձել ասեմ, չես համաչում էդ ինչ ես անում, թող ես լինեմ են մեկը, ով որ կարծրատիպ աջարդում, թող դու լինես են մեկը, ով որ իրա ազգի մեջ կարծրատիպ աջարդում, օրինակ, 40 չի անում իրա տատի, օրինակ եմ ասում, իրա պապայի տարին չի նշում, ամեն շաբաթ գերեզման չեն ետում, բացատրում եմ, սրխեր չեն անում, օրինակ, հիմա էտի եկավ մտքիս, բայց մենք հազար բանի մեջ կարանք էտյալ, լիկը կարծրատիպ են, որ ձևավորված է հայկականության մեջ, թողես լինեմ են մեկը, որ չի անում, ու մարդիկ իրան հարացեն, հետո կհասկանան իրանք էլ կսկսեն չանել, դու առաջինը եղիր, թո մարդիկ խոսան, հետո կտենաս ոնց են մարդիկ փոխվում, օրինակի համար եմ բացատրում, ամեն, ուզում ես լինես այդ մեկը, ուզում ես դեմ գնաս քո բարեկամության մեջ եղած հատուկ արարողությունների, որ Աստծո սրտով չի, եւ լինես նախատինքի կամ ծաղրանքի կամ հալածանքի առարկա, բայց հետո իրանք ասեն, չէ, իրոք, այս մարդը ճիշտ էր անում, որ սենց էր անում, ուզում ես լինես, սա լուրջ բան է, եթե ուզում ես, ասա ուզում եմ, եթե չես ուզում, ասա չեմ ուզում, ես ասել եմ, ես ուզում եմ,
Ես հիմա ոչ միայն ուզում եմ այլ արելեմելը, դեռ ու էլի եմ անելու։ Ու ավելի մեծ ուրիշ բան է, որ մարդիկ հասկանան, որ դա դա չէ։ Ամեն։ Օրինակ մեր Վաղո եղբայրը մի հատ կարծրատիպ ջարդեց այն օրը։ Դիտավորյալ նշեց իր 40-ամյակը։ Բոլորն ասում էին, կամ ասել են, կամ մտածել են, չգիտեմ։ Ճիշտ եմ, չէ՞ ասում։ 40-ամյակ չեն նշում, էդ ի՞նչ ես անում։ Չի կարելի։ Չէ, թող ջարդվի կարծրատիպը։ Մայիս ամսին չեմ սարկվում։ Մայիս, մայիս, չէ, երեխեքս հենց, որ սարկվելու պահը հասնի, կարող է ինատու մայիսին անել, որ կարծրատիպ կոտրվի, ամեն, ես ուզում եմ լինել հետի, որ տենան, եվ որ տենան Արմեն անում է, Արմենը արեց, բան, բայ, բան չել է Արմենին, բա, ուրեմ եսի թուչիք էր, սուրբ պահվացքով, որը քարոզ է, քո բերանի քարոզով, գերիները ազատ արձակվեցին։ Ովքեր 50-60 տարի, 70 տարի իրանց ծնողներից մեծերից լսած, որ էսի սեսկանը կեսեց, գերի էինք մնացել, էինք, ես էլ քո հետ, մնացել հայկական մշակութային ծիսական ավանդությունների ներքո, հանկարծ եկավ գերիներին ազատում քարոզովը։ Ամեն։ Եվ ինձ ու չես ազատ արձակեց, հիմա դու ամեն ինչից ազատ ես, անելու և չանելու, այո, ու դու բոլորը հասկանում եք, որ եթե դուք չանեք, փառք Տիրոջը, ոչ թե ձեր հետ վատման կպատահի, ամեն, այս մարդը համաձայնվել էր, որ իրան ասենալ, որ դու կնիք չես, դու չես հասկան, որ մեր թաղակում դա չի կարելի, բայց եթե լինեմ ես այդ մեկը, լսի ու շատիր, այսօր Հիսուսին կդիմավորես քո տան մեջ ընթրիք անելով, կգա քո կյանքի մեջ, քո տան մեջ թափով ուժեղ ձևի և ձեր տուն այսօր հոգևոր խնջույք կրնի, եթե դու կանգնես միջև վերջ, ոչ թե դու կուլ ես ասաս, այլ դու կանգնած մնաս միջև վերջ, ամեն, քարոզը ազատել գիտի, բայց մենք շատ ժամանակ պտի գերիին քարոզենք, տարիներ առաջ, հասկացակ միտքս, տարիներ առաջ, լավ հիշում եմ, այս խոսքը կապոնում էլ եմ ասել ծառայության ժամանակ, այսպսի մի խոսն եմ ասել, այլ ոտ էլ եմ ասել, ասում եմ, մենք կարան, մայ, Հիսուսն ասել է դուրը թակեք ու գբացվի ձեզի, ամեն, ամեն, ու ասել եմ, ես շեշտը դնում եմ դռան վրա, ոչ թե թակելու, ասեն դու կարաս 50 տարի թակես, բայց դա դուրը չէ լինի, Տեր Հիսուս բաց, Տեր Հիսուս եսը, Տեր Հիսուս Արսեննա, եսը, ես սխանկեր եմ թանում, Հիսուսն ասել է դուրը եսը, եթե դու իրեն ես թակում, 50 տարի ես պատին իչքան թակես, 100 տարի, են կոմից չի բացվելու, որտեմ դա դուրը չի, հասկանում ես ինձ, դուրը հենա, հիմա շատերի սավար, մեր հարցի լուծումը քերինա, որողբերնա, ամուսիննա, կնիկնա, տղենա, ուզում է ասեի հարցնա, ետո ասի կարվա, տենց բան չի լնում, բայց ասեմ, հարցնա, չէ, դրանք դուրը չէ, մենք սխատել ենք թակում, դրամար չի բացվում, դուրը Քրիստոսնա, եթե ես մտացում եմ, որ ես կարող եմ իմ մեթոդներով օծություն ստանալ, բարձանալ աստված օրդի ինձի իմ համասին կարծիք ստեղծեմ, դա չի կարող լինել, դա դուրը չի, ես ուրիշտեղ եմ թակում, եթե դու մտացում ես, դու կարաս օրդվես առանց Քրիստոսի կամ քո կյանքը փոխվի, դու սխալ ես մտացում, դա դուրը չի, դրամարը չի բացվում, եվ մենք կարիք ունենք հասկանալու, ես գերին եմ քարոզում, թե ազատին, ազատին ինչքան ուզում ես քարոզի, օգուտ չի տալու, որտեղ ինքը դրա կարիքը չունի, դու իրան քարոզի ինքը քեզի,
Ոչ մի բան չի լինելու, հասկանում եք իրար, մեր ձերա։ Բայց եթե դու թարգում ես դուրը, այսքան ճիշտ նշանակետին ես խփում, ով ինչի կարիք ունի, դու իրան այդ պահին հետ ես տալիս։ Իհարկե Աստծո ինքն ամենագիտի, ով ինչի կարիք ունի։ Դուրները բացվում, ազատները արձակվում, ալոևիերը առնում, էֆիերը առնում, բժշկությունները առնում, ընդունելությունները առնում, ու այդ մարդն է սկսում գնալ։ Ամեն։ Մի հատ ասա, ես Սուրբից ոծություն ունեմ։ Ես Սուրբից ասա, դուք Սուրբից ոծություն ունեք։ Ամեն։ Ամեն։ Ասենք առաջ։ Օլգա ջան, ինձ օգնի էլի, լավ չունի, չերը։ Հաջորդ կետը։ Քույրերին, այո։ Քույրերին տեսողություն տալու։ Ճիշտ է։ Քույրերին տեսողություն տալու։ Գնաք այդ քույրի մոտ։ Ասա, ես ավարտում եմ, որ քո ականջները բացան։ Նորմալ չէ։ Ամեն։ Նորմալ չի։ Էլեք ոչինչ որ ասեմ, իրանք ինձ հասկանան, մի 7000 աղջիկ կար ճավախում, որի համար ծունկի եմ եկել իր առաջ ավոթել եմ իր համար, իր առաջ իմ նկատի չունեմ իր առաջ։ Ուղղակի այդպես մաղում ունեցա, որ այնքան ազդեց իմ վրա այդ, ես ուղղակի աղաչել եմ ենեք Հիսուսին, որ Աստված իրան բժշկի։ Շատ, չգիտեմ, աշխարհում կարող է մի քանի միլիոն, միլիարդ մարդու մոտ է պատահում էդ։ Գնալով իր տեսողությունը մնացել է 17%։ Ամեն անգամ տանում են Մոսկվա, նկարում բերում են և ամեն անգամ իջնում է էդ։ Բուժում չկա, բժիշկներ ասում են, սա անբուժելի է, ինքը ինչ-որ գենետիկ, ինչ-որ բան է, չգիտեմ, որ տատիից, ադեից ինչա փոխանցվի չեմ մարդ, որ այդ երեխեն ունի է։ Երեք ծնկի եմ եկե իրանց եկեղեցու մեջ, իրան առանձին կանչել եմ եղբայր աջիկի հետ, ասեմ, ես ուզում եմ քո մղում ունեցա, ես ուզում եմ քո համար աղոթեմ, լացով աղաչել եմ Հիսուսին, որ այդ երեխուն բժշկի։ Հիմա եթե ես այդ կանգնես տեսողություն, կույր մարդու մոտ կանգնես ուրիշ բան ավոթես, որի կարիք ինքը չունի, լրիվ անիմաստ է։ Գիտեք սրանով ինչ եմ ուզում ասել, ըստ շատերիս ավոթքների մեծամասնությունը միգուցե անիմաստ է, մենք տեղ չենք ավոթում։ Միգուցե մենք մեր իսկական կարիքը չենք ավոթում Աստծուն։ Միգուցե մեզ ավելի ուրիշ բան է անհրաժեշտ, քան որ մենք ավոթում ենք։ Ամեն։ Միգուցե ում համար, որ դու աղոթում ես իրան, ավելի ուրիշ բան է անհրաժեշտ, քան որ դու աղոթում ես իրան համար։ Ամեն։ Սա է ասում Հիսուսը, որ ըստ կարիքի, այս 6-7 կետը ըստ կարիքի է, սիրելիներ, որ Հիսուսը ըստ կարիքի տալիս է մարդուն, ով ինչի կարիք ունենա, եւ այս ոծությունը Հիսուսը ուներ, եւ այս ոծությունը տված է իր մարմնին, որը եկեղեցին։ Ամեն։ Որի մեջ եք մենք, ես, դու և բոլորս, ես նույն հոգին, ես նույն ոծությունը տրված էր են ես Մոսկվայի ծառայության ժամանակ մի հովի կնոջ հետ էին խոսում, չայի խմում, ընդմիջմանը, ասեց պապաս 9 պարգևներ ուներ Արսեն եղբայր, ասեց պապայիս մոտ 9 Սուրբ Հոգու 9 պարգևները գործում էր, իսկապես հրաշալի է, չէ։ Գիտեք խեմս ասում, որ տրված եմ եկեղեցում, տրված է չես, մարդիկ կան, որ իրանց մեջ, քո մեջ, կարնա էդի գործի, որտեղ էդ նվերները Աստված բոլորիս տվել է։ Ամեն։ Քույրերին տեսողություն տալու, սա մենակ ֆիզիկական կուրության մասին չի, սա հոգու աչքը բացվելու համար է, որ ես 22 տարեկանում եմ ապաշխարել, 22 տարի կույր եմ եղել Աստծո հանդեպ, 22 տարի չեմ հասկացել Աստված հոգևոր բաներ, կույր, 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 բայց հանկարծ լսեցի խոսք, որը
ինձ կորությունից ազատեց։ Ամեն։ Ամեն։ Եվ ես սկսեցի տեսնել այն, ինչ որ չէի տեսել 22 տարի։ Դու ելի նման։ Ամեն։ Խոսքը, քարոզը, օծությունը, հոգին ազատագրեց ինձ, բժշկեց ինձ կորությունից, մի հատ սենց արեց ու ինձ տեսնել տվեց։ Պողոս առաքյալը Եփեսացիների գրում ասում է, որպեսզի ձեր հոգու աչքը լուսավորվի, հրա աչքերը օգնակի, որպեսզի ձեր հոգու աչքերը լուսավորվեն, այսինքն մարդը հոգու աչքերը փակ է, քույրա, չգիտի հոգևոր բաները, չի հասկանում, երբ որ գալիս է խոսքը, օծված խոսքը, քարոզը, զորությունով, հոգով կպնում է, լուսավորում է, եւ դու սկսում ես տեսնել, ինչ որ չէիր տենում միջև այդ։ Ով է ուզում ես բաները նոր մակարդակի մեջ, նոր օծության մեջ, նոր հոգու մեջ, նոր տեղում, նոր իրավիճակում, որ տեսնես բաներ, որ քո կողքի նստողը չի տենում։ Հասկանաս ու խոսաս բաներ, որ քո կողքի նստողը չի տենում, իր համար դա փակ է։ Իր համար կիսատ, որտեղ ինքը իր համար գալիս է, իր համար նորմալ է, ինքը ունի առաջին ընկսած յուղը, պերկությունը հասկանում, ով սյո, այս բաներն անելը իր հետաքրքիր չի, ինքը չի ուզում սրանք ստանա, խորանա, օծվի, օծությունը բարձանա, մեծանա, որ ինքը անի են ինչ-որ անում էր դեր Հիսուս Քրիստոսը, չհավատացին, որ կարաս անես, Հիսուսն է ասել, որ կարաս անես, ամեն։ Հաջորդ բանը, խոցվածներին ազատ արձակելու, ամեն, այս թարգմանության մեջ նոր Արարատի գրումա հարստահարվածներին, այսինքն մարդիկ, ովքեր խոցված են, հարստահարված նշանակում է, որ իրանք հարուստների կողմից, ուշադրել ես իր, հարուստ մարդկանց կողմից, ով ու մոտ աշխատում է, իրանց մարմնավոր տերերի կողմից աշխատել են և փողը չեն ստացել, իրանց աշխատացնում են, իրանց փողը չեն տալիս, բայց իրանք, որ տարբերակ չունեն, մեկ այլի աշխատում են, գոնե ասի երի մի օր կտա կամ մեկ չէ մեկ կտա, բացատրում է մինչ է հարստահարված բարը սուր գրկում, ամեն, այսքան հարածված, ինչ որ մեկի կամ մեկերի կողմից ներված եւ այլն եւ այլն, կամ հաջորդ իմաստով, որ լավ ճասում, չհետանք է տողության, չհետանք ուզում, հետանք, հիմա, ասում է ես եկել եմ քեզի ազատ արձակելու, ես եկել եմ քեզ դրանից էլ ազատ արձակելու, այսինքն դու կարաշ չլինես քո մարմնավոր տիրոջ գերի, դու կարաս ընես ընես, որ էլ քեզ չէ հարստարել, որ քեզի խոցել են, քո իրավունքը ծռել են, քեզ հասանելի բանը չեն արել կամ չեն տվել, ինչ որ քեզի պետք էր, հասնում էր, դու արել էր եւ այլն քեզ չէ տվել, դու կարաս ազատ լինես դրանից այլևս եւ տիրոջ ընդունելի տարին քարոզելու, չէ ճիշտ ասեցի օրգակույր, տիրոջ ընդունելի տարին քարոզելու, հետ է հենց է տարին էր, հենց է տարին էր Հիսուսը, որ քարոզում էր, նա է տերը, ամեն, նա է տերը, տիրոջ ընդունելի տարին քարոզելու, աստվածաշունչը խոսում է երկու օծյալների մասին, ուշադրիր լսիր, Զաքարիա 4:14, ով է գիտի դրանք, խոսում է երկու օծյալների մասին, կամ երկու ծիթերիների, նույն մարդիկ են, կամ երկու հկաների, նույն մարդիկ են, նույն մարդիկ, Զաքարիայի մեջ խոսում է մասին, ասում է սրանք են, ով է ուզում է դոց մեծ բարձրակարգ օծությունը, եթե չես ուզում, դու գիտես, բայց ես ուզում եմ, խոսում եմ բարձրակարգ օծության մասին, ուզում ենք, չէ, ասում ես սրանք էին ես երկու հոգին, որ կանգնում են նրա առաջին, եթե ես ու դու Աստծո առաջ կանգնել չգիտենք, ես աթոռից հրնել քայլելու մասին չեմ խոսում, մարդ, որը
Գանիս Աստծո առաջ, մարդ որը պատրաստական կանգնում է, ներկայանում Աստծո առաջ։ Ինչ անընդեր։ Աստված այս մարդկանց օծում է հատուկ։ Հատուկ։ Կտենաս, որ Աստված քո միջոցով անում է բաներ, որ այն մեկի միջոցով չի լինում էդի։ Ինչի՞ է մար, որտեղ դու հատուկ օծություն ունես դա անելու համար։ Մի երկար տարիներ առաջ ասում էր անունը չասեմ։ Ասում էր, իրանք մենակ տենում են այն, որ ասում էր մարդիկ կան, մենակ տենում են այն, որ ինչ է լինում մի ծառայության ժամանակ, ինքը միջազգային մարդ է, հոգևոր։ Ասում է, բայց իրանք մենակ ասում այդ արդյունքն են տենում, որ հիմա մենք աղոթում ենք, մարդիկ բժշկվում են, որ բերի վրայից սենց ենք անում, Իսուսի անունով դևերը փակում են, սայլակի վրայից մարդիկ են ու վազում են։ Ասում է, իրանք մենակ հետ են տենում, ասում են հետ ենք ուզում, բայց չեն տենում, որ ես 30 տարի Աստծո առաջ ինչ վիճակներով եմ անցել, որ Աստված ինձ հասցրել է այդտեղ։ Հիմա շատերս մենակ արդյունքն ենք ուզում, բայց չենք ուզում անցնել այն ճանապարհը, որով Աստված ուզում է անցկացնի ինձ ու քեզ, որպեսզի դու ունենաս այս ծառայությունը։ Օրինակ ես երազում եմ, որ փողոցով անցնեմ, մարդիկ տան մեջ նստած կոֆե խմելուց հատվեն։ Ոսում ես ինչ ուրելով։ Ազատագրվեմ։ Մի բան կպնի իրանց, թո չի մանա ով անցավ, ինչ է լավ, բայց իրանց մի բան կպնի։ Ես ուզում եմ մտնեմ խանութ, անկեղծ եմ ասում, ուղղակի ասնեմ, մտնեմ սուպերմարկետ, կասայի վրի աղջիկները սենց այդ հանմեջքի վրա, զորությունից։ Խանութի մեջ ինչ կար մարդկա սենց անեն, ասում, ես ինչ եմ կատարվավ ստեղ, Աստծո օծված զավակ է մտել խանութ, մթնոլորտը փոխվել է, մարդիկ ասում են, ես ինչ էր, սենց բաներ կա, անկեղծ եմ ասում, ես թեթև զգացել եմ այդպես բաներ, բայց շատ քիչ, ես մեծ եմ ուզում, մեծ, որտեղ ինքը ասում է, տվել եմ քեզ։ Քանի հոգի կան, որ եթե մեկը զանգից ես ասի, այն օր վետի տասնյակին ես օրինակը բերել եմ, օրինակ մեկը զանգի ասի, Արմեն ջան, քեզ 10,000 դոլար փող եմ ուղարկել, գնա բանկից ստացի, այդպես բանկի աշխատողն ասի, դե ախպեր մեկա նվերը էլի, արի 9,000 տանք սուսուտուս գնա, հիմա իմացի էլ չկա, որ ես էլ չլեմ ինչ էիր անելու։ Սատանան այսը, ոչ կրիվ կանեք ասեք, էլ ինչ ես խոսում, Սատանան այս են ծախափում, դե ոչ ինչ թո հիմա մի բան էլ պատաս լինի, մեկա էսի կա, էսի կա, էսի կա, էսի նվերը, էսի ձրիա, մեկա սենցատով, էս մի քանի բան էլ պատաս եմ հավատացյալներից շատերս, խափվում ենք այդ ասացին Սատանայի և համաձայնվում ենք մեզ հասանելիք բաները կիսած ստանալու։ Հասկացա՞ր ինչ եմ ասում։ Ոչ մեկ, ես հավատում եմ ստից, ոչ մեկը չի թողի երկա, որ ասեր 9,000 եք տալի գնա, ինք չի ասի դե լավ տուր։ Իբայց ինչի հոգևոր բաների մեջ ընկած չենք։ Աստված ասում է, ես էս սրանք, որ ես էս կետերը կարդացի այսօր, ես սրանց մեջ օծել եմ իմ եկեղեցում քեզ, ինչ ենք համաձայնվում մենակ աղոթեն գլխացավ անցնի, բայց քաղցկեղը չէ, բայց հետո ներսիցս հիմա հանդիմանվա վերջին մի տարում 4 քաղցկեղից բժշկություն ենք ունեցել եկեղեցու աղոթքով, բայց ոչ ինչ երի քաղցկեղը ասում, ինչի եմ համաձայնվել նրա հետ, որ Հակոբը հիմա չպիտի հեռնի վազի սայրակի վրայից, ինչ եմ ասել դրա, ոչ ինչ, աղոթենք թո գլխացավ նացնի, բայց սայրակի վրայից վազել երբեք, օրինակ եմ բերում, Սատանան խափել է, ասել է, աղոթի թո գրիպ նացնի, ոտքի ցավը, մեջքի ցավը, չգիտեմ, էսի մի քիչ դավ լավան արում, բայց սայրակի վրայից վազել երբեք, նորմալ է, էլի ծառայում եք, ապրում եք, հոգևոր ինչ եք ուզում, խափել է, մեզ հասանելիքը կիսատա տվել, հասցրել է մեզի, մենք էլ համաձայնվել ենք, բայց երբ որ կանգնենք ու ասենք, չէ, ինձ հասնում էր 10,000 դոլար, հենց 10,000 էլ պտի ստանամ, Սատանը ոչ մի բան չի կարա իրանի, դուք ստանաս 10,000-ը, հոգևոր առումով ես բոլորը ինչ-որ կարդում է եսօր, ու կտենաս, որ
Քո շենքի ծնում ես պատեստի մեջ ոնց են։ Մյուս մարդիկ իրանց տներում դիվանից են գնում։ Լուրջը մեն ասում, Անգելիայի արթնության ժամանակ, տարբեր տեղերի արթնությունների ժամանակ, Ամերիկայից Ատլանտյան օվկիանոսով նավը, որ հասել 1905 թվին, նավը, որ հասել արդեն մոտենում է Անգելիային, ովքեր աշխարհագրությունը քիչ գիտեն, հիմա դիմանան ինչ եմ ասում քարտեզով, նավը, որ արդեն Ատլանտյան օվկիանոսով, բայց հենա չի եղում, է շատ հեռու է, մոտ մի 10-20-30 կիլոմետր հեռու ափից Անգլիայի, դեռ կարելի ասել օվկիանոսի մեջտեղ է, ասմա մոտիկ քաղաքների գյուղերի բնակիչները տարօրինակ բաներ զգացին, ասմա կայնացտեղ են գնում էին, նավի վրայի մարդիկ, ասմա ընգնում էին, ասմա նավի վրա, ասմա ես ինչ ակատարոտեր հաստված, Անգլիայում արթնության շարժ են ուղարկել, մարդը նավի վրա իր համար Ամերիկայից գալիս է, Մանավան դեմ բաղջոս ու սիրայով սիրուն ակազնից, Անգլիա օվկիանոսի վրա իր համար սուղ ճախնում հաճույք է բռնում, չէ, մեկ էլ հասնում է, հլը մի 20-30 կիլոմետր կա, մեկ էլ դեմա չէ, իր աթոր վետում գալիս է, ինքը ընգնում է, ասմա միջև հասան ափ, նավի վրայի բոլոր մարդիկ լեզուներով աղոթում էին, իրանց վրա ոչ մեկ ձեր չեն դրել, ես մեռնում եմ սրա համար, ես փափագում եմ ես ինձ, որ Երևանից գալացող ցանկացած ավտո հասնի Շիրազի մոստի մոտ, ցենց էլ ասեն ես ինձ հասնի Արարատի տարածքին հպվի ավտոն կայնեն, ասեն ես ինչ տարօրինակ բանը կատարվում, Աստու շարժը սենց է, սիրելիներ, Հիսուսի ծառայությունը տենց էր, ասմա որտե մտում էր, քաղաքը դղրդում էր, շարժվում էր իրար, մտում էր քաղաք, քաղաքը երկրաշարժ էր ելնում, իրար էր գալի, վնաս չէր ելնում ոչ մեկին, ասմա ես ինչ էր ավ, Հիսուսն էր քայլում, Հիսուսն էր շարժվում, Հիսուսն էր եկել, ամեն, այ ես 6-7 կետով Հիսուսն էր եկել անելու, ըստ մարդկանց կարիքի, եվ ես սա եմ կանչում, իմ կյանքում, քո կյանքում, եկեղեցու կյանքում, Հայաստանի վրա, Հիսուս Քրիստոսի անունով, որ ոչ մի բան չմնա, բայց եթե հավատացյալներս բռնել ենք պասիվ դիրք, ոչ միայն սրանք չեք կարդում, ոչ միայն սրանք չեք հասկանում, բայց ցանկություններ չկար ունենալու կամ հասկանալու, կամ էլ հասկանում ենք լրիվ անտարբեր զրո վիճակը, ոչ մի բանի մի սպասի, եթե սենց է քո ներսը, բայց եթե սենց չի, սպասի մեծ բանի, սպասի մեծ յուղի, սպասի մեծ հոգու, սպասի մեծ ոզության, եվ քայլ արա գնա դեպի հետ, շարժվի ու կտենաս Հիսուսը ոնց է շարժվում, ոնց է լծնում, ոնց է զորացնում քեզի, վերադառնանք երկու ձիթենիների, նրանք կանգնում էին զորքերի տիրոջ առաջ, եւ ունեին հատուկ ոծություն ու հատուկ կարգավիճակ, հետո հայտության մեջ տեսնում եք ես երկու ձիթենիների կամ երկու վկաների, նայք ուշադիր, մեռի օրոք, ասմա որ իրանց ոչ մի բան չէին կարում անեին, գիտեք ինչ կան, իրենք տարիք ես, ասմա 42 ամիս, իմ թվաբանությունը լավ է, 42-ը բաժանած մի տարի 12 ամիսա, չէ, բաժանած 12-ի անմա 3.5, 3.5 տարի 42 ամիս կամ 1260 օր, ասմա իրանք մարգարյանում էին, հրաշքներ էին անում, կրակ էին իջեցնում, զորություններ էին անում և սատանան, ես որևէ հեռու չի, գիտեք, սա նեղության օրերի մասին է, ես չգիտեմ, ես ու դու հետի կտանանք թե չէ, երկրի վրա կլնենք թե չէ, ավանաբար ոչ, բայց, եսի հեռու չի, որտև մոտ է մեր տիրոջ իրա եկեղեցին վերցնելու ժամանակը, ամեն, երբ որ Աստված թույլ է տալիս, որ ես երկուսին սպանեմ, մտածված դիտավորյա, Աստո կանքի մեջ, Աստո թույլատրելի կանքի մեջ, ասմա մարդիկ իրար ընծաներ էին ուղարկում, մաղարիչ, դուք պատկերացնում եք իրարու մաղարիչ ուղարկեք, ասեք, հենդոն մեռելա, հենդոն ոչ կա, չէ հենդոն, հենդոն մեռելա, օրինակ, Պողոսը մեռելա, այն մեկը մեռելա,
մաղարիչ են անում, այսօր մարդ հացանքում մաղարիչ են անում, չէ՞, առիթ անում, բայց մարդ մեռնի իրար մաղարիչ անեն, տարօրինակ է, ճիշտ եմ ասում, ասում մարդիկ իրարու ընծաններ են ուղարկում, ասում են, այս մարդիկ մեզի ինչքան չարչարեցին, բայց գիտեք չարչարելն ինչ էր, չարչարելն այն չէ, որ իրանք եսի իրանց հետ ինչ են անում, այլ այն է, որ թույլ չէին տալիս, որ ները գործի, վատը գործի, չարը գործի, դե մարդ ուզում է չարություն անի, չի ստացվում, նեղվում է, ասում երեք օր իրանց մարմինները մնաց հրապարակի մեջ ընկած, հավանաբար Երուսաղեմի հրապարակի մեջ ընկած, տաճարի մոտ, միգուցե, չգիտեմ, ասում երրորդ օրը, ասում երկնքից մի հատ, ասում ինչի եկավ, մենք ասա ալելույա, եկավ ես մարդկանց վրա, ասում իրանք հելան իրանց է մոտերի վրա կանգնեցին, սրանք են ասում այն երկու ձիթենին, դա դու գիտե, չէ ձիթենին ինչը, ձիթապտուղ, զեյթուր, ասում սրանք են երկու ձիթենիները, որոնք օծված էին, և սրանք վկաներ են, մարդիկ ովքեր հատուկ օծվել էին ու գնացին իրանք, գիտեք ինչ եմ ուզում սրանով ասել, սա հայտնության մեջ էր արդեն, հայտնություն 11-ի 3-ից ասկսում իրանց մասին խոսքը, որ պտի իրանք մերնեն, աստուհոգին գա, իրար նվեր տան և այլը կարող եք տունը նաև հայտնության այդ խոսքը հետո, ու գիտեք, երբ որ աստուհոգին եկավ իրանք հելան, հելան ամբողջ ասացս էսա, որ եթե դու ոծված ես հատուկ բանի համար, սատանան քեզ չի կարա տորնուս տա, միակ մարդը, որ կարա քո ոծությանը, քո ծառայությանը տորնուս տա, դու ես, իսկ ոնց կարաս դու քեզ տորնուս տաս, ախպեր հետո, ավես չկա հիմա, հետո կանեմ, հիմա ուրիշ բաներ ունեմ անելու, հետո եմ անելու, գիտեմ, ճիշտ ես ասում, Արսեն ջան, ճիշտ ես ասում, այո, ասած է ճիշտ ախպեր, համաձայն է, մտեցա, կարողա ոմանք էլ են ասեն ձերը տակտեղից հատուս գալիս խոսումա, բայց հեջ տակտեղ չի, հասկացակ ինչ եմ ասում, հին ճանաչողները գիտեմ, ցուրտ տեղներ ենք նույն բան ասե, տակտեղներ, անտակտեղներ, ամեն, չէ, աստծո հոգին, զորությունով ծառայություն, յուղեցություն, բարձրակար գործություն, որը կազատագրի, որը կփոխի, մտածի ես մասին, խնդրում եմ, եթե դու ու քո արևան, քո ու քո արևանի մեջ տարբերություն չկա, ես չեմ կարող պետի հասկանամ, անկեղծ եմ ասում, եթե դու ու քո արևանը դուք նույն ձևով եք ապրում, տարբերություն չկա ձեր վրա, մարդիկ տենում են, չեն տեն, չեն զգում են տարբերությունը, ուրեմն մենք հոգևոր չենք ապրում, սիրելիներ, դու պետի տարբերվես, որտև քո վրա արյուն կա կսած, Հիսուսի արյունը, քո վրա փրկության յուղ կա կսած, քո վրա օծություն կա հատուկ բաներ անելու համար, մտածիր ես ուղությամբ, վերցրու եսի, հասկացիր եսի, խնդրում եմ, չթողես քո աչքերի առաջ էժանանա Աստծո տվածը, թույլ չտա սատանան էժանացնի այն, ինչ որ Աստված տվել է քեզ, պայքարիր, կռվիր դրա համար, ոչինչ, մի օր սոված մնար, եթե կմնաս, մի օր նեղվի, երկու նեղվի, երեք օր տանջվի, եթե կտանջվես դրա համար, բայց պայքարի և քեզ հասանելիքը բանկի աշխատողին ասա, չէ ախպեր, միջև վերջ պիտի տաս ինչքան ինձ ուղարկել է, մի համաձայնվի քչի հետ, ամեն, և Եսայի 10:27-ը վերջացնեմ ես սրանով, ասում է, լուծը կոտրվում է յուղի շատության պատճառով, ինչքան լուծ որ կա, որ մենք լուծ ենք զգում էդի մեր վրա դրա ծանրություն բեր, որ չեն կարում տանեք, նեղում են, ճիշտ եմ ասում, ասում է, երբ որ, օրինակ, դու կարողա չհավատակ, բայց երբ որ մենք աղոթում ենք մարդկանց համար, և չի լինում են ինչ-որ պիտի լինի, հավատացեք ես
տեղերքա որից վատը մզգում դրանից, տեղերքա հլում ա, լիք հլում ա, ազատություն, բժշկություն, աստված կապրում ա, փոխում ա, բայց բաներքա որ պիտի լինի, ու չի լինում, ես ինձ վատը մզգում, բայց հասկանում եմ, որ յուղի շատանալու կարիք կա. Եթե դու մտածում ես այն օծությունը, որ բժշկում ա գլխացավը, ինքը կարա Հակոբին ասի հելի վազի, դու խապված ես. Իր անունը նույնն է, նույն հոգին ու լոծություն, բայց մակարդակն է բարձր. Էլի, մի բաժակ յուղա է սրա համար, մի կաստուրկա յուղա է լոծություն, հասկանում եք ինչ եմ ասում, ամեն, սա պիտի ավելանա, սա պիտի ավելանա, որ զորավոր գերբնական բաներ տեղի ունենա, և Հիսուսը տվել ա մեզ ես, խնդրում եմ, եկեք ինչ համաձայնենք սրա հետ, հիմա տեսեք համարձակ ասում, ձեր գործը մի ժամ չեք թողի ուշանա, ձեր տան գործը մի ժամ չեք թողի ուշանա, ձեր ավտոները խարաբլի ձեգա, նույն օրբեն կզանգեք Հադավիկին, ժամ կուզեք տանեք ավտո սարկեք, բայց Աստծո գործը սպասի, չի լինում մտած, չի լինում մտած ուղակի, օրինակ բերեցի, կու տան գործը, կու ավելը, կու աման լվալը, կու լվացքը չես թողի ուշանակ, անես, մի օր չանես, ալիկ ունը չէ լվաս, կերացը ավես չանես, լվաս ասես, ոգնաց եմ առավոչուտ կրնեց կլվաս, բայց Աստծո գործին կարում եք ասել, հետո, որ բնավորությունն է էսի, Աստծուն չուզենալու բնավորությունը, Աստծո գործի դաշտի, Աստծո տվածի օծության պարգևի շնորհքի հանդեպ եղած էժան հայացքը, անտարբերությունը սովորական դարձածը, օծությունը կոտրում է լույսը։